Մեծ կվենքը կամ մեծ կողմանքը Արցախ աշխարի 12 գավառներից մեկն էր, որը տեղադրվում է Թարթարի վտակ թրղիի և Կուրակ գետակի ավազաններում, ընդգրկելով նախկին Շահումյանի շրջանը հարակից տարածքներով, այդ թվում և Գետաշենի ենթաշրջանը։ Տարածքի հարավային սահմանագծի երկարությամբ ձգվում է Մռավի լեռնաշղթան։ Հիշյալ տարածքները մեր թվարկությունից առաջ առաջին հազարամյակից եղել են Արարատյան կամ Բիայնիլի, մեր թվարկությունից առաջ 6-րդից 2-րդ դարերում Երվանդունիների, մեր թվարկությունից առաջ 2-րդից մեր թվարկության առաջին դարերում Արտաշեսյանների, իսկ մեր թվարկության առաջինից 5-րդ դարերում Արշակունիների հայոց թագավորությունների կազմում։ 5-րդ դարի վերջից նույն տարածքներն արդեն մասն են կազմել Արցախյան Արնշահիկ նախարարական տոհմից Վաչագան բարեպաշտի ստեղծած թագավորության։ 7-ից 9-րդ դարերում դրանք գտնվել են արաբական տիրապետության տակ, իսկ 10-րդ դարից մտել են հզորացող Խաչենի իշխանության կազմում։ Վերջինս եղել է Անիի Բագրատունիների գերագահության ներքո։ 17-ից 18-րդ դարերում այդ տարածքները ընդգրկվել են Խամսայի մելիքություններից Գյուլիստանի կազմում, որտեղ իշխում էին Մելիք Բեգլարյան իշխանական տան ներկայացուցիչները։ 1813 թվականի հոկտեմբերի 12-ի Գյուլիստանի պայմանագրով երկրամասը պարսկական տիրապետությունից անցնում է ռուսական տիրապետության։ 19-րդ դարում ցարական իշխանությունները այն մտցրել են Ելիզավետպոլ նահանգի կազմի մեջ։ 1918-ից 1920 թվականներին Գյուլիստանը փաստացիորեն կառավարվել է Արցախի հայոց ազգային խորհրդի կողմից։ 1921 թվականի հուլիսի 5-ի Ռուսաստանի կոմունիստական կամ բոլշևիկյան կուսակցության կենտկոմի Կովկասյան բյուրոյի որոշմամբ Արցախը, այդ թվում և Գյուլիստանը բռնակցվեցին Ադրբեջանին։ Խորհրդային ժամանակներում Գյուլիստանի տարածքում ադրբեջանական իշխանությունները ձևավորեցին Շահումյանի շրջանը։ 1991 թվականի ապրիլ-մայիս ամիսներին օղակ օպերացիայի շրջանակներում ռուսական զինուժի և Ադրբեջանի ներքին գործերի նախարարության զորքերի հատուկ նշանակության ջոկատների կողմից Շահումյանի շրջանում իրականացվեց ազգաբնակչության էթնիկ զտում։ Այս գործողությունների արդյունքում տեղի հայերի մի մասը կոտորվում է, մի մասը գերեվարվում, մնացածն էլ ստիպված լքում են հայրենի բնակավայրերն ու ապաստանում հիմնականում Քարվաճառի շրջանում։ Այսպիսով ռուս-ադրբեջանական հերթական համատեղ գործողությունների արդյունքում հայերը այս անգամ Շահումյանի շրջանում են ցեղասպանվում և հայրենազրկվում։ 44-օրյա պատերազմում կազմակերպված պարտության արդյունքում Շահումյանից Քարվաճար ապաստանացները արդեն որերորդ անգամ ստիպված եղան լքելու հայրենի հողը և բռնելու գաղթի ճամփան։ Հիմա հասկանում ես, որ թշնամիների նպատակը միշտ եղել է քեզ բնաջնջելը, քո տունը զավթելը։ Նրանք այդպես են վարվում արդեն հարյուրավոր տարիներ, գրավելով և հայաթափելով Շահումյանի շրջանը, նրանք այսօր նույն կերպ են վարվում Քարվաճառի, Շուշիի, Հադրութի, Քաշաթաղի և հայկական այլ տարածքների հետ։ Նրանց թիրախում հաջորդ Սյունիքն է, Գեղարքունիքը և ամբողջ Հայաստանը։ Համաձայն չես, որ Շահումյանը պահպանելու դեպքում այսօր նման գոյաբանական խնդրի առաջ կանգնած չէինք լինի։ Թշնամիներդ կանգ չեն առնելու, քանի դեռ չես գիտակցել, որ պետք է մասը կազմել ազատագրական պայքարի, միայն այդ ճանապարով է հնարավոր վերականգնել կորցրածը, երկրիդ անվտանգությունը և քո ապահով ու արժանապատիվ կենսակերպը։ Օրակարգում Շահումյանն է։ Առանց Շահումյանի չկա Հայաստան։